Արևմտյան Հայաստանի Պետական Հերոստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Բարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյանի ուղերձը Ադրբեջանի հարձակման վերաբերյալ։ Դերսիմի պատմական վայրերն ու գառույցները պետական գրանցում կստանան և կդառնան զբոսաշրջային վայրեր։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արտաքին գործոց նախարարը Ալիևին հորդորած է թատրեցնել ռազմական գործողությունները։ ՆԱՏՕ-ի հայտարարությունը հայ-ադրբեջանական սահմանին դիրող իրավիճակին վերաբերյալ։ Ցեղասպանության գանխարգելման Լեմքինի հիմնարկը դատապարտած է Հայաստանի ինքնիշխանության տարածքին նկատմամբ Ադրբեջանի հարձակումը։ Այս Ադրբեջանի կողմը հստակ հարձակում է Միացյալ Ազգերու գազմագերբության անդամ ինքնիշխան երկրի վրա։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց փոխնախարարի հարցազրույցը Ալ-Ջազիրային։ Նոր Արաքս, հայկական դարակիր հայության անհայտ հրաշքը։ Այս սարսափելի գործողությունները գարդացոլեն Ադրբեջանի ցեղասպան քաղաքականությունը, բարոնուհի Քերոլայն Քոքս։ Արևմտյան Հայաստանի Հանրապետության նախագահ Արմենակ Աբրահամյան հանդես եկավ ուղերձով, նշելով, որ այսօր կգտնվինք ձանր թրության մեջ, քանի որ վերսկսած է պատերազմական թրությունը։ Ցավակցություն հայտնելով բադվո դաշտին մեջ զոհված զինծառայողներու ընտանիքներուն և հարազատներուն։ Սակայն հատկանշական է, որ անոնք իրենց արակելությունը լավագույնս կատարեցին, որուն շնորհիվ թշնամին այս պահուն նահանջած է և ժամանակավոր դադար է։ Ադրբեջանի ռազմական գործողությունները սկսած են 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքին ուղղությամբ և կշարունակվին այսօր խախտելով միջազգային պայմանագրերը։ Այստեղ են բարձ գտարնա Ադրբեջանի ախորժակը մայր հայրենիքի և հայության հանդեպ։ Արևմտյան Հայաստանը այժմ միջազգային հարթակներու վրա աշխատանքներ կդանի բարձրացնելու Ադրբեջանի սատրիչ գործողությունները և ի վերջո հասնելու միջազգային հանրության դատապարտման և հստակ գործողություններու գիրառման։ Արևմտյան Հայաստանի Դերսիմ քաղաքի պատմամշակութային արժեքները աստիճանաբար կգրանցվին և կվերածվին զբոսաշրջային վայրերու։ Շաբթվան որոշ օրերու շրջանի դարբեր ուղություններով որոնումներու դուրս եկած արշավախումբերը գշրջին լեռներով, անդարներով և հովիտներով ամեն մեկ տիզը ուսումնասիրելու և պատմական որևէ գառույց գտնելու հույսով։ Այդ խումբերը մինչև օրս իրենց որոնողական աշխատանքներով հայտնաբերած են 150 պատմական վայր և շինություն, այդ թվին շադրվաններ, եկեղեցիներ, գամուրջներ, ամրոցներ և թամբարաններ։ Հազարամյա պատմության հետքերը գրող և պաշտպանված այդ կառույցները կներառվին շրջակայություններու համար տարածաշրջան եկող զբոսաշրջիկներու արշավային ծրագրին մեջ։ Արևմտյան Հայաստանը մտավախություն կհայտնե, որ պատմական վայրերը դարձնելով զբոսաշրջային վայրեր, հնարավոր է զբոսաշրջիկներու անզգուշության արդյունքով վնասել պատմական կառույցները, եթե վերահսկողություն չիրականացվի։ Մենք կհետևենք այս նախաձեռնության զարգացման և ըստ անոր պիտի դրվի համապատասխան քննահատական։ Ամերիկայի Միացյալ Նահանգներու արտաքին գործոց նախարար Անթոնի Բլինքեն Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին հորդորած է թատրեցնել Հայաստանի թեմ սանցազերծած ռազմական գործողությունները։ Այս լուրը հայտնած է Ամերիկայի Միացյալ Նահանգներու արտաքին գործոց նախարարության մամլո խոսնակ Նեդ Փրայս։ Ան հայտնած է, որ նախարար Բլինքեն քիշերը զրուցած է Ադրբեջանի նախագահ Ալիևի հետ, խոր մտահոգություն հայտնելով հայ-ադրբեջանական սահմանին ռազմական գործողություններուն, այդ թվին Հայաստանի տարածքի հրետագոծման վերաբերյալ։ Արտաքին գործոց նախարարը Ալիևին հորդորած է թատրեցնել ռազմական գործողությունները և ընդգծած, որ Միացյալ Նահանգները կցկտի ռազմական գործողություններու անհապաղ թատրեցման և Հայաստանի ու Ադրբեջանի միջև հագամարդության խաղաղ կարգավորման, նշված է խոսնագին տարածած հաղորդակցության մեջ։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարի քաղաքական հարցերու և անվտանգության քաղաքականության կիցով օկնականի դեղագալ Գովգասի և Գետրոնական Ասիո մեջ գլխավոր քարտուղարի հադուկ ներգայացուցիչ Խավիեր Կոլոմինա արձականքած է հայ-ադրբեջանական սահմանին Բաքվի սանցազերծած թշնամական գործողություններուն։ Շատ անհանգստացած եմ Հայաստանի և Ադրբեջանի սահմանի երկայնքով հարցագումներեն, այդ թվին Հայաստանի ներսը բնակավայրերուն և քաղաքացիական ենթագառուցվածքներուն հասցված հարվածներուն համար։ ՆԱՏՕ ռազմական գործողություններու անհապաղ թատրեցման և շտապ ապառազմականացման գոչ կուղե։ Թվիտերյան էջին գրած է Կոլոմինա։
Ցեղասպանության գանխարկելման Լեմքինի հիմնարկը դադարդած է Հայաստանի ինքնիշխան տարածքին նկատմամբ սեպտեմբերի 13-ին Ադրբեջանի սանցազերծած հարձակումը։ Գտադաբարդենք Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդին թեմ Ադրբեջանի կորձած պատերազմական հարձակումը։ Հագարակ հրաթաթարի մասին համաձայնություններուն Ադրբեջանի ղարավարության ընդհանուր հրեդորապանությունը մատնացույց կնե հայկական ինքնությունն ու տարածքը ոչնչացնելու շարունակական մտադրությունը։ Հայաստանի սահմաններու շարունակվող ռմբակոծությունը պատերազմական հանցակործություն է և պետք է դադարդվի աշխարհի կողմը։ Հայտնած են ցեղասպանության գանխարկելման Լեմքինի հիմնարկեն, նշելով, որ ՆԱՏՕ, Ռուսիա և Իրան պետք է ճնշում կործադրեն Ադրբեջանի և Թուրքիո նկատմամբ թատրեցնելու հայ ժողովրդի նկատմամբ շարունակվող ցեղասպանական արարքները։ Աշխարը չի գրնար գրգին մեկ կողմ քաշվիլ և թույլ տալ հայերու ոչնչացումը։ Աշխարը պետք է անհաբաղ քայլեր ձեռնարկե գանխելու հայերու թեմ ցեղասպանությունը, մեկուսացնելով և պատժամիջոցներ գիրարելով Ադրբեջանի թեմ։ Նշված է քրարման մեջ։ Հայաստանի Հանրապետության արտաքին գործոց նախարարի դեղագալ Վահե Քևորքյան Al Jazeera English հեռուստագայանին տված հարցազրույցի ժամանակ Ադրբեջանի կողմը սանցազերծված ճշնամական հարցակման վերաբերյալ հստակ կերպով շեշտած է, որ այս հարցակումը ինքնիշխան երկրի վրա, հարցակում մագի անդամ երկրի վրա։ Հարցազրույցի ժամանակ Քևորքյան մասնավորապես նշած է. Այն, ինչ որ դեղի ունեցավ այսօր գեսկիշերին, Ադրբեջանի կողմը լայնածավալ ռազմական հարցակում է, որ նախաձեռնած է Հայաստանի սահմանին, նաև Հայաստանի տարածքին։ Ադրբեջան հրաթաթարը գխախտե ոչ միայն սահմանի երկայնքով, այլ նաև գթիրախավորե հայկական թիրքերը, նաև քաղաքացիական ենթակառուցվածքները Հայաստանի ներսը։ Այս հստակ հարցակում է ինքնիշխան երկրի վրա, հստակ հարցակում է Միացյալ Ազգերու գազմագերբության անդամ երկրի վրա։ Նոյեմբերի 26-ի Երագոմ հայտարարությունը հստակ ընդգծած է, որ Հայաստան և Ադրբեջան պետք է գառուցեն անվտանգություն, քայլեր ձեռնարկեն նվազեցնելու լարվածությունը սահմանին։ Բայց Ադրբեջան գհրաժարի իրակորձել այդ Երագոմ հայտարարությունը, նշած է Քևորքյան։ Իդալիո հարավը գտնվող փոքր բնակավայրի նոր արաքսի մասին քիչ գիտեն նույնիսկ Սպիրկի հայերը։ Միևնույն ժամանակ անոր բնակիչները Իդալիո գյանքին մեջ իրենց հետ կթողած են։ Առաջին վերապնակները շուրջ 80 անց իդալական Փարի քաղաք ժամանած են 1924 թվականին Գարմիր Խաչի փախստականներու ջամփարեն, արևմտահայ փանաստեղծ Հրանտ Նազարյանցի ճանկերով։ Սկիզբը հայերը դեղավորեցին Փարիի Մահուդի քորձարանին մեջ։ Այնտեղ անոնց փուրթի մշակման կորձիկներ և մանածակորձական հաստոցներ դրամատրեցին քորքերու արդատրության համար։ Որոշ ժամանակ անց քորքերը գրավեցին աստեցիկ պատվիրատուներու ուշադրությունը։ Որպես փախստական ժամանած և ամեն ինչ կորցնցուցած հայերը, քանի մը դարի անց սկսան իրենց արհեստը սորվեցնել իդալացիներուն, անոնց աշխատանք տալով։ Երեք քորքակորձական դբրոց ստեղծվեցավ։ Այսօր քանի մը հայ ընտանիք, որոնք նոր արաքսի մեջ կբահբանեն իրենց դուներու սեփականության իրավունքը, գուզեն այնտեղ հիշադակի և սպոսանքի վայր դարձնել, ինչպես իդալացիներու, այնպես էլ հայկական Սպիրկին համար։ Որքան էլ դարօրինակ չէ, արդերգրի հայերուն համար նոր արաքսը գրեթե անհայտ կմնա։ Մեծ Բրիտանիո և Հյուսիսային Իրլանդիո Միացյալ Թագավորության խորհրդարանի լորդերու բալադի անդամ Բարոնուհի Քերոլայն Քոքս անդրադարձած է Հայաստանի ուղղությամբ ադրբեջանական ուժերու հարձակման։ Այս լուրը նշված է Բարոնուհի Քերոլայն Քոքսի մամլո հաղորդակրության մեջ։ Ան ընդգծած է, որ Ադրբեջան նոր թաժան հարձակումներ սկսած է Հայաստանի ինքնիշխան տարածքին վրա։ Ադրբեջան ոչ միայն հարվածներ կհասցներ ռազմական գարույցներուն, այլև համայնքներուն, քաղաքացիական ենթակառուցվածքներուն, նշած է Քոքս։ Այս սարսափելի կորձողությունները հետևած են Ադրբեջանի պատերազմական հանցակործություններուն անպատժելիության և գարդացոլեն անոր ցեղասպան քաղաքականությունը, նշած է ան։ Աբա Քերոլայն Քոքս ընդգծած է. Հասկանալի է, որ Ադրբեջան խաղաղության մտադրություն չունի։ Հրադապ անհրաժեշտություն գա, որ միջազգային հանրությունը, այդ թվին Մեծ Բրիտանիա, դադարդե Ադրբեջանը և պատասխանատվության ենթարկե պատերազմական հանցակործություններուն և մարդկության թեմ հանցակործություններուն համար, շեշտած է ան։ Այժմ միասին ունգընտրենք Վարդուհի Խաչատրյանի «Չտեսնեի» երգը։ Oh,
Այսքանն էր մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։